Ես Շուշայի ազատագրման ժամանակ գտնվում էի Շահումյանում։ Ցնցում էի ապրում։ Ուրախությունից ես չգիտեի, թե ոնց էի պարում։ Իսկ այն կառավարիչը, որը կմտածի, որ այս հողը մեզ պետք չի, որ այս հողը պիտանի չի, ինքը կարող է իրեն անպետք համարելու հեռանալ։ Ամեն առավոտ սպասում են, որ էլի ինչ-որ մի տարածք պիտի հանձնեն։ Հասել է պահը արագածը տալու։ Ես ոչ թե դեմ եմ այդ տվյալ մարդուն, այլ ես դեմ եմ կատարված քաղաքականությանը։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք ազատամարտիկ Աշուխ Ալմաստին։ Շնորհակալություն Տիկին Ալմաստ մեր հրավերը չմերժելու համար։ Ես պատրաստ եմ բոլոր հրավերներին գնալու, քանզի ես սերուսկն եմ իմ մայր հողի, իմ երկրի և իմ ժողովրդի։ Դուք ձեր ստեղծագործություններում խոսում եք, գրում եք երկրի, հողի, ժողովրդի մասին, Շուշայի ազատագրման օրն է, ինչ կհիշեք այդ տարիների հետ կապված, դուք նույնպես մասնակցել եք պատերազմին, դուք ոչ միայն խոսացել եք, այլ գործով եք ապացուցել, որ կինն էլ կարող է զենք վերցնել և մեկնել սահման պաշտպանել հայրենի հողը։ Ես Շուշայի ազատագրման ժամանակ գտնվում էի Շահումյանում։ Ցնցում էի ապրում։ Ուրախությունից ես չգիտեի, թե ոնց էի պարում, թե ինչ էի անում, թե գուզ այդ ազատագրման ժամանակը հատվածում էլ դեռ Շահումյանում կրակոցներ կային։ Դեռ մեր տղաները, հաբի տղաները հիմնականում Շուշիում էին, ոչ, Շահումյանում էին։ Իհարկե Շուշիում էլ են եղել մեր տղաները, ցավոք ես չեմ եղել Շուշիում, ցավոք։ Կզնայի գնայի տեսնեի երկիրը պապերիս, հողմը ջուրը մաքուր, պար, զուլալ, անաղարդ, իր տերերի նման։ Այդ օրերին դժվար տարիներ էին և ձեր աչքի առաջ դուք նաև մահ եք տեսել, ինչպես էիք այդ ապրումները։ Բնականաբար մայրը, ես մայր եմ, չէ, վերջապես, հայկին եմ, մայր եմ, քույր եմ, դրանք բոլորը ինձ վրա բացասական էին ազդում։ Ես ամեն նվարկյան, ամեն մի մահը, ամեն մի վիրավորը, ամեն մի ցավալի երևույթ տեսնում էի իմ մարմնի վրա, այնպես որ կարծում էի, ահա, եղբայրս է, քույրս է, հարազատս է, հայրս է, մայրս է եւ այլը։ Սրանք բոլորը համեմատական էին ինձ համար և բնականաբար խոր վիշտ ու ցավ էի ապրում, սակայն վրեժով էի լցվում։ Դուք նաև վիրավորվել եք և հաշմանդամության։ Այո, Շահումյանում, Բզլուխի երգեջի այդ տարածաշրջանում, որ սկիտ չգիտեի երբ տեղը, բայց որ գնացել է արդեն սովորեցի իմացա, որ տեղը ինչ է, երբեք չէ եղել, ահա, գանգային տրավմա եմ ստացել, երկրորդ խմբի հաշմանդամ եմ հիմա, բայց ես ինձ որպես հաշմանդամ չեմ տեսում։ Դուք ձեր հայրենիքի նկատմամբ պարտքը կատարել եք և կատարում եք ձեր երգերով, ձեր զենքով, բայց այսօր երբ տեսնում եք հայրենիքի վիճակը, ինչ ապրումներ ունեք։ Պատրաստվում եմ սահման գնամ, պատրաստվում եմ կանանց ջոկատ ստեղծել և երեք երեկոյան խոսում էի մեր աղջիկներից մեկի հետ, Սոսեին երևի կճանաչեք, պատրաստվում եմ մենք ջոկատ կազմենք, վարժվենք, վարժացնենք աղջիկներին ու սահման գնանք։ Միայն տղամարդիկ չէ, որ պետք է սահմանը պահեն, կանայք էլ են սահմանում հարկավոր։ Եվ ոչ ոք չասի, կինը պատերազմ կգնա, այո, կինն ավելի հզոր է, ուժեղ է, քան ինչ-որ մի խղճ տղամարդ, որ զորով են բերել ընդեղ, որ նա ոչ մի բանի պետք չէ։ Ավելի լավ չէ, ես գնամ, քան թե այդ տղամարդը իր ընտանիքը թողած կգա, այդ ընտանիքի երեխան կարող է իր հորից ժառանգած չլինի վախը ու նա լավ մարդ դառնա, լավ զինվոր դառնա, հնարավոր է, չէ։ Խեղճ ընտանիքներից են, չէ, ասպետներ գալիս ծնվում։ Իսկ ներկա վիճակով կան ասպետներս ձեզ։ Իհարկե կան։ Իսկ տեսնում եք դուք։ Իհարկե, մեր տղաները, որ սենց բռնազբոս դուրս են գալի ու հայրենիքի համար գնում են պայքարի, պատրանք ովքեր են, դրանք ամեն մեկը մի ընտանիքի լույս են ու ազգի ասպետ։
Բայց շատ ընտանիքի լույսեր մարեցին եւ շարունակում են Աստված մի արասցի այդ մահերը շարունակվում են մեր հողում եւ տարածքների իրենք զիջում։ Դուք ինչպես եք դրան նայում։ Այդ չի ուզենավոր հարցազրույցը սենց այդ տարածքների զիջման այդ անդրադարձը լիներ, բայց քանի որ ասել եք, չեմ խստա պատասխանելուց։ Մենք պիտի ունենայինք ճիշտ ղեկավար։ Մենք պիտի ունենայինք հզոր մարդ։ Կարծես թե մեր այն հզոր տղաները մի տեսակ չեն կարողանում իրենց գտնեն, ու կարծես թե հարմարվում ենք, ես չեմ հարմարվում։ Ես կին լինելով հանդերձ, մայր լինելով հանդերձ, մանավանդ աշող լինելով հանդերձ, չեմ կարողանում հարմարվել նրան, երբ ամեն առավոտ սպասում են, որ էլի ինչ-որ մի տարածք պիտի հանձնեն։ Եվ այսօր ինչ կարդացի, սա ուղղակի զավեշտ է, սա ուղղակի մեր երկրի համար վտանգավոր է, եւ մենք հայրենիք կորցնելու շեմին ենք կանգնած, սա չի կարող լինել։ Ասում է, դե արագածն ինչ լրև, որ ամբողջ տարին ձյուն է գլխին, ում է հարկավոր արագածը։ Այսինքն հիմա արդեն հասել է պահը արագածը տալու, Արարատի մասին խոսեց, չգիտեմ, լեռների մասին խոսեց, ձների մասին խոսեց, հիմա էլ արագածն է ասում, ասես բան չի կարող լինել։ Օրինակ ես ոչ թե դեմ եմ այդ տվյալ մարդուն, այլ ես դեմ եմ կատարված քաղաքականությանը։ Այսինքն գաղափարին եք դուք։ Գաղափարին եմ դեմ, այո, ես կոնկրետ մարդուն չեմ դեմ։ Ես կոնկրետ մարդու եւ ոչ մի մարդու նկատմամբ ես չունեմ դեմ կամ կոմ մոտեցում։ Ես իմ մոտեցումը իմ երկիրն է, որ պիտի պահեմ, որ պիտի պահվի։ Մեր զավակների միջոցով պիտի պահվի, մեր միջոցով պիտի պահվի։ Էլի եմ կրկնում, ինչի՞, աղջիկներն էլ պիտի գնան պատերազմ։ Կանայքեր պիտի մասնակցեն, պիտի պահեն իրենց պատիվը։ Կինը պիտի իր պատիվը պահի, իր տղամարդը պահում է, ինքն էլ պիտի պահի իր պատիվը։ Եթե ես պիտի նստեմ տանը, ու թուրքը պիտի մտնի տանը, շատ ներողություն, հազարում կեղտոտ բաներ, բռնաբարություն, սպանություն, մորթ եւ այլ կատարի, դա ավելի պատվաբեր է, քան ես զենք կառնեմ եւ իմ պատիվը կպահեմ եւ ընտանիքիս պատիվը թող մեռնեմ, բայց պատվով մեռնեմ։ Մենք ուզում ենք մեր երկրում տարածվի հայրենասիրություն, մեր երկրում տարածվի երկրի պահպանելու, պաշտպանելու միջոց, մեր երկրի հզորանա, մենք կարողանանք տարբեր պետությունների հետ բանակցել, զենք ներկրել, իսկ ինչու՞ չէ սահմաններն ամրացնել, եւ ոչ միայն մեր զորքով, այլև դրսից վարձկաններ բերենք, որ մեր սահմանը պահենք, եթե մենք այդքան արդեն կոտրվել ենք, այդքան արդեն ուժ չունենք, բայց կարծում եմ վարձկանների կարիք էլ չի լինի, ես ուղղակի սա օրինակ ասացի։ Մենք մեր երկիրը կպահենք, կանայք կդառնան զինվորներ, կանայք տղամարդկանցից ավելի զորեղ կկռվեն, ես համոզված եմ դրանում։ Կինը երբ վրեժ է ունենում, կնոջ վրեժը, անկարելի է, որ կնոջ վրեժը կարողանա որևէ մեկը փակի, հարթի, չթողն այդ վրեժը վերացնի կնոջ միջից, անհնարին է։ Ես որպես կին, այո, վրեժ կա իմ հոգում, իմ հայրենիքի վրեժը, այն վրեժը, որ հայրենիքս այդքան զոհեր տալով սահմաններն էլ են տալիս, հողերն էլ են տալիս, տեղ գյուղը, հեռու չգնանք, տեղ գյուղը։ Եվ ինչ լսեցի, սա սարսափելի բան է։ Տեսեք, դուք բարձրախոսում եք, ասում եք, ստեղծագործում եք, ձեր ստեղծագործություններով էլ եք ցույց տալիս։ Միանշանակ։ Իսկ մնացած աշուղներին չենք տեսնում այս ասպարեզում խոսելիս։ Գիտեք ինչ կա, մնացած աշուղները տանը գրում են, գալիս են, ցույց են տալիս, կամ ինչ-որ մի թերթում տպագրվում են, կամ չէ, ես չգիտեմ, կամ ինչ-որ երկը միտեղ հնչեցնում են, կամ մեր հրաշալի լավ մարդ, լավ հայ Թոմաս Պողոսյանի ձեռամբ երկերը հնչեցվում են, բայց դա շատ քիչ է, ես կարծում եմ շատ քիչ է։ Մտավորականությունը, մանավանդ աշուղ մտավորականությունը, պետք է այսօր առաջի գծում լիներ եւ պաշտպաներ հողը իր երկով, չեմ ասում զենքով, իր երկով։ Մենք մեր երկերով պիտի մտնենք ժողովրդի մեջ։ Թե որ աշուղը պատմություն է նաեւ կերտում, խոսքով, խոսքը զրույցով են պատմությունը։ Այո, այսօր դատարկի այդ։ Պատկերացրեք, որ մենք շատ աշուղներ ունենք, բավականին շատ, 40-ից ավել աշուղներ ունենք մենք մեծ ասպարեզում, բայց խեղճ են,
Ես չեմ հասկանում այդ խղճ լինելը, ինչից է գալիս, եւ դա չեմ հասկանում։ Հա, լավ, ես խոսում եմ։ Ես սիրում եմ իմ երկիրը, ես սիրում եմ իմ ժողովուրդը, ես մասնակցել եմ պատերազմին, այդ բոլոր այդ դառը ճանապարհներով անցել եմ, եկել եմ, իրենք չեն անցել, դա հետ կապ չունի։ Իրենք ստեղծագործում են, իրենք ստեղծագործում են, իրենք պիտի գրեն, ինչ ես անում, ով վատբան է անում, պիտի գրեն, այ հապիկար, ետ դարձի այդ ճանապարհի, չէ որ դու հայ ես։ Հազար ու մի բան կարելի է գրել, ես չեմ հասկանում։ Մի հատ երգը գրում են, վեր մնացում են, հրենա այդ ես, էսի լավա, ահա հետո։ Ամբոստ, այսօր ամբոստ երկեր պիտի գրվի, այսօր մարտական երկեր պիտի գրվի, այսօր ժողովրդին ոտքի պիտի հանվի, այսօր տունը մնացած ժողովուրդը, որ անտարբեր է երկրի եւ այս մեր այսօրվա իրավիճակի, նա էլ պիտի զգոնանա ու պիտի դուրս գա, ու մենք պիտի բոլորս դուրս գանք, մեր երկիրը այսօր վտանգված է։ Նաև գրք եք գրում, վեց գրք եք գրում եւ վեց գրքի հեղինակ եմ եւ երեւի երկուսն էլ շատ շուտով արդեն կպատրաստեմ, սակայն հովանավոր չունեմ տպագրելու։ Եվ ինչն է պատճառը։ Գրքերիս 4 գիրկը հիմա գտնում են այս պահին, 4 գիրկը գտնում են տպարանում։ Ասեց արի 2 գիրկը տպենք Ռուզանը։ Իմ կողմից ասես տպեմ 2 գիրկը, բայց մնացածը Ալմաշ ջան, մարդ ճարի, հովանավոր ճարի, ես էլ ում գնամ ասեմ ինձ, մուրան փող տվեք, որ գրքերս տպագրեմ։ Բարեգործները մուրան չեն։ Դե բարեգործներն էլ գիտեք, ես արդեն տարիքս առած եմ, 76 տարեկան եմ, փոքր չեմ, եւ այս տարիքի մարդկանց չեն անի, պիտի ասեն այս գնալու այս մյուսը, ինչ ա լինելու մեր անունը, որտեղ ա հնչելու, որ այս պարավի գրքերը տպենք։ Էլ չեն ասես պարավը, 18 տարեկանից գրքերի հեղինակ է։ Տպագրել եմ, հա երկի կանչի գիրքը ունեմ։ Ես որ եկեք հաղորդումն ավարտենք ձեր երգով։ Ես կուզեմ մեր ժողովրդին ասեմ, հարգելի ժողովուրդ, սիրենք մեր հայրենիքը, իմ սիրելի հայրենակիցներ, իմ հայ եղբայրներ, քույրեր, դրսում արդ երկրում, թե ներսում, մենք պիտի դառնանք մեկ բռունցք։ Սա վաղի մի պատմություն է, մեր պատմությունը, որ մեր հողերն ուզում են մեզանից խլել։ Մենք գիտենք, սա միայն այսօրվա ղեկավարության մեղքը չէ, սա մեր նախնիների մեղքն էլ է, որ ժամանակին չեն կարողացել անել այն, ինչ որ պիտի անեին։ Իսկ մենք այսօր պարտավոր ենք լինել ժողովրդի հետ, պարտավոր ենք ուղղություն ցույց տալ մեր կառավարիչներին, որպեսզի մենք կարողանանք մեր հողում ապրել, իսկ այն կառավարիչը, որը կմտածի, որ այս հողը մեզ պետք չի, որ այս հողը պիտանի չի, ինքը կարող է իրեն անպետք համարելու հեռանալ։ Մենք նման ղեկավարներ չենք ուզում, եւ եթե չեն ուզում որից է մեկը, ես իմ գրքերում իրենց անունը սև տառերով գրեմ, թող հայրենասեր դառնան, հայրենիքը պահեն, հայրենիքի համար պայքարեն, եւ մեզ հարկավոր է հզոր բանակ, զորք։ Եվ երգեք։ Դե որ ասեցի հզոր բանակ ու զորք, երգեմ։ Ելեք հայեր, ելեք, ելեք միանանք, մեծ ուժ կազմենք հետո Սասուն սլանանք, երթանք ազնինք մուշվան, Սասուն արդահան, Հայոց քաջեր ու ոստան, չքնաղ Հայաստան, երթանք առնինք մուշվան, Սասուն արդահան, Հայոց քաջերի ոստան, չքնաղ Հայաստան, ելեք հայեր, ելեք, էլ մի ուշացեք, բռնցքվել է մեզ պետք, այդ լավ իմացեք, երթանք ազնինք մուշվան, Սասուն արդահան, Հայոց քաջերի ոստան, չքնաղ Հայաստան, Հայոց քաջերի ոստան, Հայոց Հայաստան։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։